Ողջույն բոլորին, ես Արսեն եմ եւ ձեզ հետ է Egocom համակարգչային խանութ սրահը։ Այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել խաղային մայրական սալիկների ամենակարկառու ներկայացուցիչներից մեկին, որն է հանդիսանում Asus Z170S Sabertooth մոդելը։ Մինչ անդառնալ ցուցադրմանը, տեսնենք թե ինչ կոմպլեկտավորում ունի մեր սալիկը։ Անցնելով առաջ տեսնում ենք ետևի մուտքերի վահանակը, երկու զույգ SATA մալուխներ, պրոցեսորի պաշտպանիչ վահանակ, պտուտակներ նախատեսված M2 SSD-ի համար, քեսի մալուխների հեշտ միացնելու համար նախատեսված կցոն, Asus SLI Bridge, Driverների սկավառակ, Manual եւ այլ թղթաբանություններ, եւ իհարկե Sabertooth ֆիրմայի ստիկերներ, որոնք շատ գեղեցիկ կնայվեն ձեր սառնանին, ես չեմ ասում, ձեր քեսի վրա։ Դե ինչ այսքանը կապված կոմպլեկտավորման հետ, իսկ այս պահին անդրադառնանք մեր սալիկին։ Գնացինք։ Միանգամից ասեմ, դիզայնը հիշեցնում է որևէ շուտեր խաղից զմռային զինվորական համազգեստի։ Արդեն տեսքից հասկանում ենք, որ սալիկը նախատեսված է խաղերի համար։ Կապված տեխնիկական հատկանիշների հետ, ասեմ, որ սալիկը կառուցված է ամենավորակյալ տեքստոլիտից եւ կոնդենսատորներից, եւ ամեն սանտիմետր քառակուսի սալիկի հատվածը շատ գեղեցիկ, կոկիկ եւ մտածված է արված։ Սալիկը հիմնված է Z170 չիպսետի վրա, որը ունի 1151 Intel սոկետը։ Սալիկը աշխատում է 6-րդ սերնդի Celeron Pentium i3, i5, i7 պրոցեսորներով։ Ունի DDR4 օպերատիվ հիշողության 4 սլոտ, որոնք մաքսիմում աշխատում են 64 GB հիշողությամբ, ինչպես նաև 2400-2133 MHz հաճախականությամբ։ Սալիկը ունի Nvidia Quad SLI, Nvidia 2-way SLI, AMD Quad Crossfire, AMD 3-way Crossfire տեխնոլոգիաները։ Կապված PCI մուտքերի հետ, ասեմ, որ սալիկը ունի 2 PCI Express 3.0, որը աշխատում է X16 կամ 2X8 արագություններով։ Ունի 1 PCI Express X4, ինչպես նաև 3 PCI Express X1 սլոտեր։ Կապված մուտքերի հետ, ասեմ, որ սալիկը ունի 2 SATA Express եւ 6 SATA 3.0 մուտքեր, ինչպես նաև 1 M.2 port։ Կապված յետևի մուտքերի հետ, ասեմ, որ առկա է 1 display port, 1 HDMI, 1 LAN, 1 USB 3.1, 1 USB 3.1 Type-C, 4 USB 2.0, 2 USB 3.0, 1 օպտիկական audio ելք, 5 audio jack եւ 1 USB BIOS flashback կոճակ։ Պրոցեսորի ծրուցման շղթայի հովացումը կատարվում է խոշոր ջերմա մեկուսիչների միջոցով։ Դե ինչ այսքանը կապված Asus Z170S Sabertooth մայրական սալիկի մասին։ Եթե ավանեցիք վիդեոն, դնում եք լայք, հարցերը կապված այս մայրական սալիկի մասին կարող եք հղել կոմենտներում, իսկ ես նշեմ, որ սալիկի արժեքը կազմում է 135,000 դրամ, եւ նաեւ հիշեցնեմ, որ Egocom համակարգչային խանութում գործում է 5-10% ամանորյա զեղչյուր։ Այնպես որ մանրամասների համար կարող եք զանգարել հետևյալ հեռախոսահամարով կամ այցելել շինարարների 11 հասցե։ Ես Արսեն եմ, ձեզ հետ է Egocom համակարգչային խանութը։ Մնացեք հաղորդությամբ։